Wann wollen die Tester reporten, wenn sie nach Aha, planen wir im Genal Amerika. Mehr als lange. Nach Amerika ist dann unter das Mann, dann hat er wieder zu kommen. Hier kann ich am Kind nach dem Trailer der Sohn. Was heißt denn, Kalle? Schau, was geht hier? Nein, aber ich muss mal hier. Ich habe hier eine Schwenk. Քաղաքը դեռ չգիտեմ, երկիրը երևի Իտալիա կամ Ֆրանսիա։ Ինչ է գիտես, այլ։ Որովհետև Եվրոպայում հանգստանալը համ հաճելի է, որ կարծես թե համատեղում ես օգտակար նպատակի հետ, թե գեղեցիկ մշակույթ ես տեսնում, թե հանգստանում ես։ Իսկ գնային առումով Հայաստանում ավելի ճիշտ է Եվրոպայում։ Դե նայած ինչ հանգիստ ես նախընտրում, իհարկե Հայաստանում գրեթե եթե համեմատենք հյուրանոցային գները, Եվրոպայի գներին չեն զիջում։ Իտալիայում։ Ինչ եք նախընտրել հետա երկիրը։ Այստեղ չեմ ապրում, 8 տարի ապրել եմ Իտալիայում։ Շատ լավ, իսկ Հայաստանում ավելի մաճելի է հանգստանալ, թե Եվրոպայում։ Հայաստանում ճիշտ ասած հիմա իմ տուրիստ շատ է գալիս, կցանգնայի Երևանում հանգստանալ։ Այս տարի որոշել ենք Սոչիում անցկացնենք։ Բայց ընդհանրապես Հայաստանում եմ սիրում հանգստան։ Ուղղակի չի ասի տեն շատ մաչելի է, իհարկե լավ տեղերը։ Կարելի է մի քիչ ավելի մաչելի անել, որ մեր ժողովուրդն էլ կարողանար այդտեղ հանգստանալ, թեկուզ Սևանի ափին։ Մի քիչ մաչելի լինեին ամեն ինչը։ Գնում ես, օրինակ, մեր ժողովուրդը շատ Վրաստան է գնում, ինչի համար։ Որտեղ այնտեղ մաչելի է։ Ամբողջ Հայաստանը Վրաստան է գնում, որ տեսնեք այնտեղ ինչ է կատարում, սա խայ է։ Մեր ամբողջ այդ ֆինանսը գնում է իրանց, ինչի համար։ Կարելի էր այստեղ էլ մի քիչ մաչելի անել, որ այդ գումարը այստեղ մնա։ Անտալիային գնում, տալիս են Թուրքերին, որ ընդհանրապես ընդունելի չի, բայց երևի մաչելի է, որ գնում են մարդիկ։ Նախընտրում են ավելի ընդեղ, քան այստեղ։ Ճիշտ է, չունենք ծով, լավ բաներ, բայց կարելի է մի քիչ այնպես անել, որ կարողանան մարդիկ այստեղ էլ հանգստանան։ Մի քիչ մեր պայմաններին համապատասխան գներ լինի։ Ցանկանայի Անտալիայում անցկացնել իմ ամառային մրցակիցները։ Նախ լսել եմ, որ գները շատ հարմար են, ավելի հարմար, քան Հայաստանի ներսում ու հեչել թանկ հաճույք չի։ Չեմ որոշել որտեղ եմ անցկացնելու։ Որտեղ եք անցկացնել։ Երևի դրսում, կարևոր որ ծով լինի։ Իսկ դες Հայաստանն է ավելի մաչելի։ Եվրոպայում կամ մեկ այլ տեղ։ Դե որովհետև ծանոթ եմ Հայաստանի գիներին։ Նամանման ջերմուկ ծաղկաձոր այդ հատվածը հաստատ ավելի մաչելի է դուրսը, քան այստեղ։ Ծովապ։ Չգիտեմ։ Գուցե Վրաստան, գուցե ուրիշտեղ, չգիտեմ։ Դեռ չեմ մտածում։ Մտածում էի Դուբայ գնալու մասին, բայց ասացին, որ ամբրանը այնտեղ շատ շոգ է լինում։ Այդպես արտասահման պարտադիր։ Եթե գնամ հանգստանալու Երևանի կամ Հայաստանի մեջ, չեմ էլ մտածում։ Ինչու՞։ Չգիտեմ, երևի թե ուղղակի ճանապարհորդել, եթե ճանապարհորդել, ապա արտասահման միան նշանակ։ Նոր երկրներ տեսնել, ինչ-որ նորություն, այդպես։ Բացի այդ, Հայաստանում շատ եմ ճանապարհորդել, գիտեմ, շատ տեղեր։ Այդպես հիմա, չեմ կարծում, որովհետև հենց կոնկրետ մի քանի տեղ ճշտել եմ հանգստի մասին, ուր գնացել եմ ավելի շուտ։ Գիտեմ, որ շատ դեպքերում ձմռանը եւ ամռանը հիմնականում արցակուրտներին շատ ավելի թանկ է լինում, նույնիսկ կան արտասահմանում գնալ հանգստանալ։ Բնականաբար, եթե կա այդպիսի տենդենս, հա, որ այստեղ ավելի թանկ է նույնիսկ քան արտասահմանում, շատերը կնախընտրեն արտասահման, ովքեր կկարողանան իրենց իհարկե թույլ տալ այդ հանգիստը։ Դե Հայաստանի սահմաններից դուրս։ Օրինակ որտեղ։ Ֆրանսիայում։ Շատերից դեռ ուրեմն այստեղի եւ Ճիշտ ասած Ֆրանսիայի գներից տեղյակ չեմ, բայց Հայաստանում այդքան էլ մաչելի չի։ Դրսում ավելի շատ, ոչ թե Հայաստանում։ Չնայած անցած տարի հանգավանում հանգստացա, այնքան է դժգոհ չէի, բայց ուզեի դրսում։ Մեծամասնությունը դա։ Այո։
Կարծում եմ ստեղ հանգստանալը ավելի թանկանստում այդ մեկ, երկրորդն է, եթե հանգստանում ենք, ասենք Ծաղկաձորում կամ Հանքավանում, տեսարժան վայրեր չենք այցելում ընդամենը, կամ լինում է, ասենք, բիլիարդի սրահ կամ լողավազան, ընդամենը այդքանը, ու մաքուրոտ։